Այժմ խոսնակ Արարատ Միրզոյանը լրագրողներին ասել է, թե ինչի մասին են խոսել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն ու Տաշիր ընկերությունների խմբի հիմնադիր Սամվել Կարապետյանը։ Նշենք, որ հունիսի 16-ին Փաշինյանն ու Կարապետյանը զբոսնել են Տաշիր բարեգործական հիմնադրամի կողմից վերանորոգված այգում, որի բացումը տեղի է ունեցել հունիսի սկզբին։ Որքան գիտեմ, խոսքը եղել է Կարապետյանի կողմից գործող տնտեսական ծրագրերի շարունակության, նոր ներդրումների հնարավորության, Հայաստանում տնտեսական ակտիվության և ցուցանիշների մասին։ Քննարկվել են նաև նոր ենթակառուցվածքի ձեռքբերման հնարավորությունը, նշել է Միրզոյանն ու ընդգծել, որ ողջունում է նման հանդիպումները։ Նա նաև հավելել է, որ նման հանդիպումներ կազմակերպվել են նաև նախկինում, այդ թվում այլ գործարարների հետ, ինչպես Ռուսաստանից, այնպես էլ այլ երկրներից։ Thank you.